Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ես լավ եմ եւ իհարկե նույնը ձեզ եմ ցանկանում։ Ինչպես հասկանում եք, մենք արդեն շատ վաղուց վլոգներ չենք դիտում իմ ալիքում եւ այսօր որոշեցի մայիս ամսվա բոլոր իրադարձությունները հավաքել մեկ վլոգում։ Ահա նախկին կադրերը ձեզ մի քիչ հիշեցնում եմ, քանի որ այս կադրերով ավարտել եմ անցած վլոգս։ Այստեղ ինչպես տեսնում եք, մայիսին է մեր մոտ ապրիլյան մանուշակները ծաղկել եւ իհարկե գարնանային գեղեցիկ բուրավե ծառերի ծաղիկներ, ինչպես տեսնում եք, արդեն աշխատանքային օր է եւ օրը սկսում եմ այդտեղից։ Мороз и солнце, день чудесный. Как раз արևը տված ձյուն է գալիս։ Ամպերը սպիտակ, քոլերը թաց։ Նայեք, чудо природы։ Չգիտեմ երևում է թե չէ, բայց այստեղ սաղ երևում է, նայեք։ Ծառերը ծաղկած։ Ինչ սիրելիներս, ներս գնանք, արդեն ներս եմ եկել եւ շարունակեմ մեկնաբանությունս այս վլոգիս մասին։ Մայիս ամսվա մեջ համարյա շատ քիչ արևոտ տաք եղանակներ են եղել, մինչև մայիսի 9 բավականին ցրտոտ էր, խայտաբղետ եղանակ, մայիսյան տոները մարդիկ չգիտեմ ինչպես են նշել, ես աշխատել եմ բոլոր տոն օրերին, աշխատանքային օրեր են եղել ինձ համար եւ իհարկե միայն մայիսի 8-ը, որ վերցրել էի ազատ օր, հանգստի օր, որովհետև պետք է գնայինք, արդեն գիտեք, Հարութ Փամբուխչյանի համերգի, որը պետք է տեղի ունենար Մոսկվայում մայիսի 8-ին, իսկ այժմ հիմա արդեն աշխատանքի եմ, մի քիչ աշխատենք, ցույց եմ տալիս աշխատանքային process եւ փորձում եմ առաջ գնալ։ Այսպիսով սիրելիներս, մայիս ամիսը այդպես հետաքրքիր է անցնում, հետաքրքիր է սկսվել եւ իհարկե հետաքրքիր ավարտ է ունեցել նաեւ եւ շարունակում ենք դիտել, քանի որ դեռ առջևում բավականին շատ սյուրպրիզներ կան, ինչ էլ որ տեսել եք, ինչ էլ որ գիտեք, համենայն դեպս որոշ մանրամասներ չգիտեք։ Я тут Нелли говорю, что без нее я бы уже давно скальп себе сняла. Я бы умерла бы уже. Ее лицо, мое лицо без нее не выживет никак. Спасибо, Настя. Это очень... Настя, то что? Видите? Ой, У нас, Да, я репортаж. записываю комплименты Нелли, что без нее я бы уже умерла, наверное. Не надо. Умирать не надо. Привет, красотки. А Неля умирает без кого-то, потому что ее лицо никто не трогает. Неля сама трогает. Хорошо, спасибо большое. Այսպիսով հերթական աշխատանքային օրս ավարտվեց, ինչպես հասկացաք, դա իմ շատ սիրելի Նաստյան էր, որի ես արդեն հասցրել էի դեմքը ուղղոտ անեմ եւ իհարկե իրեն կոմենտարիան ինքը թողեց իմ մասին։ Շնորհակալ եմ Նաստյային, մեծ սիրով եմ իրենց միշտ հիշում եւ այսպիսի շարունակություն, գնացի տուն։ Ես արդեն տուն եմ հասել, օրս էստեղ ավարտվում է եւ իհարկե հաջորդ լուսաբացն է։ Հերթական լուսաբաց, էլի կարելի է ասել բարի լույս սիրելիներս եւ իհարկե չցանկացա, որ այս կադրերը դուրս մնան, քանի որ մի քանի անգամ վիդեո շորթերով, կարճ տեսանյութերով տեղադրել եմ ես այս ծաղիկները, համենայն դեպս որոշեցի այսպես հավաքեմ եւ ամբողջը լինի այստեղ մի էջում մեր սիրելի յասամանի ծառերը, ինչպես ասում են, այստեղ շատ հազվադեպ ու շատ ուշ է ծաղկում այս ծաղիկները, որ այսպես բոլորը գեղեցիկ միաժամանակ, քանի որ մեր հայաթում, ինչպես գիտեք, արև կողմը չէ եւ միշտ ծաղիկները շատ թերի են լինում, իսկ այս անգամ շատ գեղեցիկ ու հրաշալի էին, դրա համար փորձեցի գեղեցիկ առավոտս ձեզ հետ կիսվել, նկարահանվել, մայիսի սկիզբն է այստեղ, իհարկե հասկանալի է, որ ես արդեն հունիս ամիսն է, որ այստեղ մեկնաբանում եմ այս տեսանյութը, շատրվանը մեր հայաթի, ինչպես տեսնում եք, նոր էին բացել էին, որ լվանային, մաքրեին ու գործածության հանձնեին, հիմա փառք Աստծո արդեն գործածության մեջ է եւ ինչպես տեսնում եք, ճանապարհս դեպի քաղաք Լիտկարինով շարունակվում է, առավոտյան գեղեցիկ, տեսնում եք բուսականությունը այստեղ դեռ սկիզբն է գարնան եւ այս գեղեցիկ հրաշալի խնձորենին, որի տակ ես միշտ մեքենաս կանգնացնում էի, կայանատեղի կար, մեծ խանութ կա այստեղ, Ձիքսի է կոչվում, Ձիքսիի դիմացն է, ինչպես տեսակ անցած կադրում ես երեկոյան ժամի նկարահանում էի արել, ինչպես որ ահա այստեղ է
Ուղղակի գեղեցկությունը այսպես կիսվում եմ, ինչպես միշտ գիտեք, որ բնությունը շատ ավելի շատ եմ գերագնահատում, քան թե որ իմ արտաքին կերպարը ձեզ ցույց տամ, հա։ Ամենայն դեպս ես ինձ էլ եմ ցույց տալիս եւ իհարկե ինչպես միշտ նորից եմ շեշտում, մեր բնակարանում ռեմոնտային կարգավիճակ է, դեռ ոչ մի գործողություն չենք առաջ տարել։ Ես իմ խոհանոցից դեռ վլոգներ չեմ տեղադրում։ Իսկ այստեղ արդեն եւս մի գեղեցիկ բացված բարի լույս, մայիսի 8-ն է, գնում ենք համերգի։ Էլեկտրիչկա եմ նստել, մի քիչ էլ ինձ ցույց տամ այստեղ։ Կադրը շատ մոտիկից է, շատ դեմքս ձեր է ցույց տալիս, ինչպես միշտ, ներող եղեք, հուսամ գոնե մեկդ երբևէ ինձ կենթանի վիճակում կտեսնեք բնականից, պատկերացնեք, կհասկանաք, որ այդքան էլ գեշ ու ծեր չեմ։ Ժողովուրդ ջան, գնացինք, հասանք մի մետրոյի остановկայի, որը որ գտնվում էր փաստորեն կոչվում է Պակլոննի գորա, այսինքն պատերազմում զոհվածների հիշատակին, այստեղ այսպիսի հիշատակ հուշարձան կա կանգնեցված եւ իհարկե ամեն ինչը հիշեցնում է իրենց զոհվածների հիշատակը հարգող, ինչպես ասում են, տեսարաններ, հա, այսպես կոչված։ Մի խոսքով գեղեցկություններ եմ ձեր համար նկարահանել, երկինքը շատ զարմանալի, հետաքրքիր տեսք ուներ, գեղեցիկ էր, բնությունը գեղեցիկ էր։ Ես այստեղ չեմ եղել, առաջին անգամ եղավ եւ նույնիսկ չգիտեի, որ մենք այդտեղ ենք գտնվում։ Մի խոսքով մենք ճանապարհվել էինք ոտքով, պետք է գնայինք ուրեմն համերգի դահլիճը, որը կոչվում էր Life Arena, պետք է գնայինք այդտեղ, աչքներս վախացրել էին շատերը, ասացին, որ մեքենայով շատ անհարմար է, չգնաք, պրոբկաների մեջ եք մնալու, մի խոսքով որոշեցինք ոտքով գնանք եւ ահա տեսեք, թե ինչ տեսարան է ոտքով գնացածը, եկանք տեսանք շատ էլ հարմար է, բեսպլատնի պարկովկա ամեն տեղ էլ կճարվեր, հնարավոր կլիներ, այսպիսի քանդակած վիճակներում, մետրոներով, ավտոբուսներով, ահա հասանք Life Arena, խնդրեմ գեղեցիկ է շենքը արտաքինից, չնայած որ մենք ավելի մեծ ու հզոր էինք պատկերացնում իրեն չափսերով, ամենայն դեպս ներսից շատ գեղեցիկ էր եւ իհարկե առաջինը ինչ ենք անում, ինչպես միշտ եւ նկարահանում ենք ներսը եւ իհարկե ուզում ենք ինչ-որ մի բան համեղ փորձել ու իհարկե տեսակոր հետ չենք մնացել ոչ մեկից։ Մի բաժակ սուրճ, մի քիչ պաղպաղակ, այսպես գեղեցիկ ձևավորված եւ իհարկե մի քիչ սպասողական վիճակ, քանի որ սպասում էինք, որ դեռ պետք է համերգը նոր սկսվեր։ Իհարկե համտեսում ենք մեր համեղությունը եւ անցնում ենք գործի։ Ահա այսպիսի գեղեցիկ մուտք, ինչպես հասկանում եք, երաժշտության պատճառով չեմ կարող ես բնական ձայնը թողնել, քանզի շատ հուզիչ էր, շատ այսպես տպավորիչ էր, շատ ազդեցիկ է այդ բարձր երաժշտության ձայները, այսպես քո ներկայությունը, նույնիսկ Հարութ Փամբոխցյանի ձայնը իրականում լսելը, դա իմ համար մանկուց երազանք էր դեռ ուսանող տարիներից, շատ էի ուզում ես իրեն համերգներին մասնակցել, իհարկե որ չունեի այդ հնարավորությունները։ Մի խոսքով, սա կարելի է ասել ինչ որ մի երազանք էր, որը իրականացավ, իրոք որ լեգենդ էր, ձայնը հզոր, չհաշված որ իրեն տարիքը բավականին արդեն մեծ է, համենայն դեպս մարդը շատ գեղեցիկ երգեց, պարեց եւ ուրախացրեց մեզ։ Դե ինչ սիրելիներս, արդեն հաջորդ օրվա աշխատանքային օրն է, չեք պատկերացնի ինչ հոգնած վիճակով եմ գիշերվա ժամը 1-ին տուն հասել ու այստեղ մեր Նաստյան որոշել է, որ մեզանից պետքա գնա ուրիշ տեղ աշխատի, մեր սալոնից որոշել ենք Նաստյային մի թեթև փոքր այսպես ցտեսություն ասել ու մի փոքրիկ գնումներ էինք արել եւ իհարկե մեր խոհանոցում գեղեցիկ փոքրիկ գողտրիկ անկյունում փոքրիկ այսպես ընթրիք, հա, ու որոշեցի իմ կողմից Նաստյային եւս մեկ նվեր անել, այսպես դեմքը մշակեցի, միգուցե այս կադրերը որտե նայ մի հատ էլ վրաս ճվճվա թե ինչու եմ դրել ես տեղադրել YouTube-ում, բայց ես Նաստյային շատ եմ սիրում, իսկ ես հիմա սմայլիկով կփակեմ իրեն երեսը, դեմքը որպեսզի չերևա, այսպես սկսել էի իրեն գեղեցիկ դիմակն ու քնել էի Նաստյայի մոտ, շատ հոգնած էի։ Մի խոսքով այս գեղեցիկ օրն էլ այսպես ավարտվեց, ինչպես տեսնում եք, ինչպես միշտ կիսվում եմ գեղեցիկ տեսարաններով, երեկոյան ժամին տուն եմ գնում ու արդեն հաջորդ առավոտն է սկսվել։ Չնայած ինձ թվում է անցել է արդեն մի քանի օր, քանի որ շուտով գեղեցիկ ծաղիկներ դուրս են եկել պրագուլկա աշխատանքային ժամն է, եղանակն եմ ուզում ցույց տամ, ամբողջ մայիս ամիսը այսպես
մի օր ձյուն, մի օր անձրև, մի քանի օր ձյուն, նորից անձրև, մի քանի օր հրաշալի եղանակներ եւ այսպես դուրս ենք եկել դիմացներս մեր աշխատանքի վայրում դպրոց կար, այդ դպրոցի հայաթում միշտ գեղեցիկ ծաղիկներ կար։ Այդտեղից միշտ գեղեցիկ նկարահանումներ եմ արել ձեզ համար, կիսվում եմ եւ ուզում եմ այս բոլոր գեղեցիկ կադրերը ուղղակի մնան այս մեկ ամբողջական, ինչպես ասում են, տեսանյութում, այս վլոգի մեջ։ Սիրելիներս, այսպես հիմա շուտով մայիս ամսվա կեսերից հետո Հասմիկի ծննդյան օրն է, Հասմիկի ծննդյան օրը ձեզ ցույց կտամ ինչ ենք արել, ինչով ենք զբաղվել, իսկ այժմ հիացեք մեր գեղեցիկ, ինչպես ասում են, սիրենները, հա, յասամանների ծառերի տակ նկարահանած իմ նկարահանումներով։ Այսքան առայժմ սիրելիներս, անցնենք հաջորդ թեմաների։ Ինչև Հասմիկի ծնունդին անցնելը ուզում եմ ցուցադրեմ այս գեղեցիկ եղևնիները։ Ես շատ եմ սիրում եղևնիների այս թարմ տեսակները, հա, երբ որ արդեն ամառը ճյուղերի ծայրերից այսպես բաց կանաչ գույնի թարմ եղևնու ճյուղեր են աճում, բոլոր այս խվոյնե ծառերը, հա, ինչպես կոչվում է, խվոյա են ասում իրենց, չգիտեմ ինչպես է հայերեն թարգմանվում, ծառերի են թարմ, այսպես թույլ սալաթագույն, հա, ինչպես ասում են, չգիտեմ, դեղնականաչավուն գույները եւ հին կանաչ գույները, այսպես խառը երկու երանգներ են ստանում, գեղեցիկ, կանաչ սալաթվին, չգիտեմ ոնց եք ուզում թարգմանեք, շատ գեղեցիկ է, միայն չքննարկեք, ասեք հերիքա ռուսերեն խոսած, հերիքա հայերեն խոսած, խոսում եմ այնպես ինչպես ստացվում է, էլի բայց տեսեք ինչ գեղեցիկ ու գեղեցկություն է, հրաշք է, ուղղակի չեմ կարող չներկայացնել, սա էլ մեր հայաթի եղած ծաղիկներն էին այս տարի։ Ամենայն դեպս ինչ որ այս շատ գեղեցիկ է, ինչպես միշտ հաճույքով եմ նկարահանում, հաճույքով ես շատ եմ սիրում ծաղիկներ եւ ինքս ուզում եմ գեղեցկությունը ձեզ փոխանցել, ձեզ գեղեցիկ տրամադրություն փոխանցել ծաղիկների եւ բնության միջոցով։ Այսպիսով սիրելիներս, այսօրն էլ այսպես է ավարտվում, էլի սիրեններ, էլի գեղեցիկ տարբեր ծաղիկներ, ինչպես տեսնում եք, արդեն մեր շենքի մոտ եմ, շենքի մոտի ծաղիկներն եմ նկարահանել եւ երևի թե օրը այսպես էլ ավարտեմ եւ տուն եմ հասել ու գեղեցկությունները իհարկե որ չեն վերջանում, մայիս ամիսը այսպես իրեն մանուշակագույն մանուշակներով, մանուշակագույն իրեն յասամանի ծառերով եւ այս սպիտակ գեղեցկություններով շուտով հասմիկ ծաղիկները կծաղկեն, միշտ ուրախ են պահել մեզ։ Երեկոյան ուշ ժամ է արդեն տուն եմ հասնում, ճանապարհ եմ ընկել, տուն եմ գնում։ Կադրերը մի քիչ խառնված էին, այնտեղ շենքի առաջից էի կադրեր նկարել, այստեղ երեկոյան ժամն է դեռ, բայց համենայն դեպս արդեն հասել եմ տուն եւ ինչպես գիտեք, վաղը Հասմիկի ծննդյան օրն է։ Փորձեցի մի փոքրիկ խմորեղեն պատրաստել, չնայած որ ինքը ընդհանրապես ոչ մի բան չէր ուզում որ անենք, բայց ես որոշեցի ու արեցի։ Էլ չենք անում, ինքը նույնիսկ սա էլ չի ուզել, բայց որոշեցի որ պետք է գոնե մի հատ խմորեղեն պատրաստեմ, որ իրեն սիրելի կլոբնիկներով, սիրում է ինքը կրեմ չիզով, կլոբնիկներով եւ կրեմի մեջ եւ շերտերի մեջ եւ վրան զարդարված, հա, իրեն սիրելի ելակներով։ Հիմա մի փոքր վանիլ, բնական վանիլ ունեմ, որը պետք է այսպես դանակով բացեմ ու մեջից վանիլը հանեմ, մի քիչ չորացել է, երևի շուտվանից եմ գնել, նայեք սև հատիկները այսպես, բայց շատ անուշ բույր ունի, շատ անուշ հոտ ունի ու այդ վանիլի չոփերը ես պահում եմ նաև սպիրտի մեջ, որպեսզի ունենամ վանիլնի էքստրակտ ստանամ, ասեմ հեղինեից եմ սովորել մեր հայ գեղեցկուհի վլոգերից։ Եվ այսպես միևնույն է զվուկն անջատած է, որովհետև ամենուրեք երաժշտություն է միացրած, որի պատճառով YouTube-ը կարող է բլոկ անել իմ այս տեսանյութը, չեմ տեղադրում բնական ձայները, մի խոսքով Հասմիկը որոշեց, որ մենք տանը չենք մնալու եւ կգնանք ման գալու, ուր ենք գնացել, ուր կողքի ընդամենը Outlet Торговый центрը, այդպես կոչվում է Outlet Village։ Գնացել ենք այդ տարածքը, նորաստեղծ է, նորակառույց է, շատ գեղեցիկ է, մի անգամ էստեղից տեսանյութ եմ նկարել ձեր համար, այստեղ ամեն ինչ, ամեն ժամանակ, տարվա բոլոր եղանակներին, կահավորանքը դրսի փողոցների ձևավորումը բավականին տարբերվում է, սեզոնային է եւ ինչպես ասում են, ամեն անգամ թեմատիկ է։ Այս տարի թեման
նապաստակներ էր կարծեմ, հիմա կմոտեցնեմ կտեսնենք, նապաստակներ, արջուկներ, իսկ անցյալ տարի բադիկներ էին տեղադրված այս շատրվանների մոտ, հեսա խնդրեմ նապաստակներ են, գեղեցիկ տարածք է, եվրոպական ոճով պատրաստված, առանձին ասես եվրոպա լինի, առանձին եվրոպական գյուղ է, այսպես ու դիսկոնտ խանութներ է, հա, բոլոր բրենդային խանութների դիսկոնտներն են այստեղ հավաքված, գեղեցիկ այսպես դիզայներական աշխատանքներ, գեղեցիկ օր ընտանյոք հանդերձ 4 հոգով ընտանիքիս անդամներով գնացինք քայլելու, վերջապես վաղուց իրար հետ չէինք շփվել, իրար հետ չէինք քայլել, քանի որ բոլորս էլ աշխատում ենք, անընդհատ դրսում ենք եւ իհարկե այս անգամ վերջապես հանդիպեցինք, միասին նստեցինք, ինչպես միշտ մեր սիրելի իտալական Il Patio ռեստորանում, այդտեղ հաց կերանք եւ իհարկե հավաքվեցինք, մի քիչ էլ քայլեցինք, դրսում շատ հաճելի տաք եղանակ էր, մի հատ էլ պաղպաղակ միասին համտեսեցինք, ընտանյոք հանդերձ մի քիչ զրուցեցինք, կես կատակ, կես շիտակ, այսպես գեղեցիկ նկարահանումներ անելով ձեր համար, օրն ավարտեցինք եւ տուն գնացինք, այսպես վերևը կախած է մեջտա է գրած, բայց թարս կողմից եմ նկարահանել, օրը դեռ շատ երկար է, բավականին լուսավոր էր, մի որոշ ժամանակ էլ քայլեցինք, հաճելի էր, ճիշտ է մի քիչ ցրտոտ էր, մայիսյան սառնությունը միևնույնն է դեր կան, ամենայն դեպս մի լավ ման եկանք, այսպես հավեսով օր ու ժամանակ անցկացրեցինք եւ գնացինք տուն։ Давай. Всё, начинаем? Да, happy ара. Надо что-то загадать, подожди. Давай. Синчер. Загадулечки. Этот пищащий? Со звуками? Не знаю. Это кофе там пищит. Давай. Мечтай о чем-то хорошем. Ура, молодец. Իսկ հիմա դուրս եմ եկել մի քիչ ման գալու, քանի որ այսօր արդեն Հասմիկի ծննդյան հաջորդ օրն է եւ իմ համար ոչ աշխատանքային օր է, դուրս եմ եկել մի քիչ քայլելու, կողքի ռայոնն է, Նեկրասովկա թաղամասը, ուրեմն միշտ հարցնում են ինչով է տարբերվում Մոսկվան եւ Պատմասկովյան, ահա խնդրեմ, տարբերությունը, նախ խաղահրապարակներում ամենուրեք տեղադրված են բոլոր կարգի տրենաժորներ, հա, մարզվելու համար, թե մանկականը եւ թե մեծերինը, մի կողմից մեծերինն է, մյուս կողմից մանկականը, փողոցները, իդեալական մաքրություն, մաքրվում է ամեն օր, իսկ մեր մոտ Պատմասկովիայում մաքրվում է շաբաթը մեկ անգամ, այստեղ ուղակի նորաստեղծ թաղամաս է, էլի շատ գեղեցիկ, շատ հաճելի, մի հատիկ թուղթ տեսագետնին վաղ առավոտյան չի լինի, բացառություն են նման դեպքերը, նույնիսկ երեկոյան, տեսեք երեկոյան արդեն անձրև եկավ ու շատ գեղեցիկ էր, այսպիսի գեղեցիկ տեսարանով էլ օրս ավարտում եմ, ուր գնացել էի գործերով հետ եմ վերադառնում եւ այս սքանչելի ուղղակի հիանալի գեղեցկությունը ուզում եմ ձեզ նույնպես ցուցադրեմ եւ թողնեմ այս վլոգի մեջ, քանի որ վլոգս մի տեսակ բնության կենսագրություն դարձավ այսպես կոչված, հա, համենայն դեպս բոլորից շատ սիրում եւ հարգում եմ, առայժմ սիրելիներս, եթե ձեզ դուր եկավ տեսանյութը, խնդրում եմ ներքևում նշեք մեկնաբանությունների բաժնում, թե ինչ հավանեցիք, փորձեք գրանցվել ու մնալ իմ հետ, բոլորից շատ սիրում եւ հարգում եմ, առայժմ սիրելիներս։ Իսկ վերջում իհարկե իմ սիրելի փիսիկը ամփոփում է մեր վլոգը, քանի որ առանց իրեն ինչպես կարելի էր մեր, ինչպես ասում են, վլոգը անցկացնել, փիսիկիս անունը Գուրգենչիկ ենք դրել, քանի որ իմ հետևորդներից մեկը, չգիտես ինչու, շատ հավանել էր մեր փիսիկին եւ ասեց անունը Գուրգենչիկ դրեք, ասեց մեր հարևան Գուգոն լինի, կատակ է իհարկե, ես չգիտեմ ում է նմանեցրել ինչի համար, բայց շատ հավանել էր մեր փիսոյին եւ Դավիթ ջան, քեզ բարևներ, մեր փիսիկի անունը այդպես էլ Գուրգենչիկ մնաց։